վարչապետ Վահան Երանության պատվավոր տոշակառու։ Ինձ շատ հետաքրքրում է դուք ձեր ելույթում անդրադարձակ նույնիսկ անվանումը հայկական խաչմերուկ ասացիք, ինչին կբերի մեր սահմաններին, ինչ վտանգ է սպառնում Սյունիքի մարզի համար այդ ճանապարհի բացումը, որը գնալու է Թուրքիայից, ինչքան մենք գիտենք, դեպի Ադրբեջան։ Ես ձեզ ուղիղ ուզում եմ ուղիղ և պատասխանատու ասել, որ ճանապարհի բացումը, այն ճանապարհը, որի մասին ես քիչ առաջ ասացի, ոչ մի սպառնալիք Հայաստանի համար և Սյունիքի մարզի համար չի ստեղծում։ Ընդհակառակը, ճանապարհի բացումը կբերի անվտանգության և կայունության լրացուցիչ երաշխիքներ։ Այլ բան, որ ադրբեջանական խոսույթի մեջ երբեմն մտնում են արտահայտություններ, նախաձեռնություններ, որոնք բացահայտում են որոշակի վտանգներ ադրբեջանական խոսույթի մեջ, օրինակ խոսում եմ միջանցքի մասին։ Ես ուզում եմ շատ հստակ լինի, որ մենք Հայաստանի Հանրապետության տարածքով որևէ միջանցք որևէ մեկին չենք տալու։ Ես ուզում եմ սա մենք բոլորը շատ հստակ արձանագրենք, բայց մենք ճանապարհ տալու ենք և ճանապարհ բացելու ենք և պատրաստ ենք դա անել ցանկացած պահի։ Ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, մենք նաև առաջարկներ ենք փոխանցել, որ պահին Ադրբեջանը այդ առաջարկները ընդունի, արդեն այդ առաջարկների հիման վրա կարելի է կոնկրետ փաստաթուղթ ստորագրել և շատ արագ, ինչքան հնարավոր է արագ իրագործել այդ պայմանավորվածությունը։ Եվ հավաստիացնում եմ, դա ոչ մի սպառնալիք չի ստեղծում։ Այսինքն ձեր հարցի ուղիղ պատասխանն է, ճանապարհների բացումը ոչ միայն սպառնալիք չէ Հայաստանի Հանրապետության համար, այլև շատ օգտակար է Հայաստանի Հանրապետության համար, Ադրբեջանի համար էլ օգտակար, Թուրքիայի համար էլ օգտակար, բայց ես ուզում եմ ասել, այդ խոսույթի տարբերությունն ի՞նչ է, որ Ադրբեջանը ուզում է, որ տարածաշրջանային կոմունիկացիաները բացվեն այնպես, որ Հայաստանը շարունակի մնալ շրջափակման մեջ։ Այս պարագայում, ես հիմա հասկանում եմ, գուցե ասածս, ես հիմա շատ էական նրբերանգներ չեմ բացում, բայց այդ դա սպառնալիքը, երբ որ ճանապարհը բացվի, այսինքն ուրիշները ռեալ կոմունիկացիաներից օգտվելու հնարավորություն ունենան, Հայաստանը ռեալ հնարավորություն չունենա։ Իսկ ես ձեզ մի բան ասեմ, հենց նույն ամենակարևոր հանգամանքներից մեկը, մենք ինչ նկատի ունենք տարածաշրջանային կոմունիկացիաների բացում, դա նշանակում է օրինակ մեր պատկերացմամբ, որ Հայաստանը Ադրբեջանի տարածքով երկաթուղային կապ է ստանում Ռուսաստանի հետ։ Դուք, ես համոզված եմ, ձեզնից շատերը բիզնեսի մարդիկ են և պատկերացնում են, թե ինչ նշանակում երկաթուղային կապ, ավտոմոբիլային կապ Ադրբեջանի տարածքով Ռուսաստանի Դաշնության հետ։ Այսօր ամբողջ Հայաստանի տնտեսությունը Վերին Լարսի ճանապարհից է կախված։ Իհարկե ես շատ շնորհակալ եմ և մեր ռուսաստանցի և մեր վրաց գործընկերներին, որոնք ես ընթացքում նույնիսկ հիշում եք, որ հեղեղել էր, քանդվել էր, օպերատիվ, այնպիսի օպերատիվությամբ արձագանքեցին մեր խնդրանքներին, որ ըստ էության այս տարի մենք համարյա չզգացինք, բայց առավել ևս հիմա, երբ որ Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակով, սև ծովով բեռնափոխադրումների մի մասն էլ տեղափոխվել է ցամաքային և անցնում է Վերին Լարսով։ Այսինքն մեր բեռնափոխադրումները քիչ են, այլ միջազգային բեռնափոխադրումների մի մասն էլ տեղափոխվել է այդտեղ։ Եվ այս առումով ուզում եմ արձանագրել, որ ես օրինակ շատ կուզեմ, որ կարողանանք հասնել նրան, որ այդ ճանապարհները բացվեն։ Եվ դա ես անհնար չեմ համարում։ Երրակոմ, ես այսօր ասացի, Երրակոմ աշխատանքային խումբը մեր Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետերի ղեկավարությամբ բավականին լավ աշխատել է, ոնց որ, բայց նյուանսներ կան, որոնք թվում է, թե 90%-ը համաձայնեցված է, մնացել է 10%-ը, բայց երբեմն 10%-ը ավելի կարևոր է, քան 90%-ը, բայց մենք շարունակում ենք աշխատել։ Սպառնալիք ուրիշ բանի մեջ կա, սպառնալիք կա հետևյալի մեջ, սահմանագծման և սահմանազատման հետ կապված հարցերում։ Օրինակ տեսեք, երբ որ
Ադրբեջանը օգտագործում է արևելյան Զանգեզուր արտահայտությունը։ Ճիշտ է, միջազգային հարթակներում ինքը ասում է, որ ես բանը ոչ մի տարածքային բան չունեմ, պահանջ չունեմ Հայաստանից, բայց օգտագործելով արևելյան Զանգեզուր արտահայտությունը ինքը բնականաբար նկատի է առնում, որ գոյություն ունի նաև արևմտյան Զանգեզուր։ Եվ այստեղ էլի ինքնին ոչ մի բան չի նշանակում, բայց այս ամեն ինչի տակ թաքնված բաներ կան, թաքնված նկարտումներ կան։ Եվ սահմանագծման և սահմանազատման հարցերի հետ կապված իրանք անընդհատ ասում են, չգիտեմ, 23 թվի քարտեզի վրա կամ չգիտենք, ընդհանրապես տարբեր կարծիքներ կան, թե սահմանագծումն ու սահմանազատումը որ թվի քարտեզների հիման վրա պիտի լինի, ասում են 23, ասում են 21, ասում են 75, ասում են 69, մենք ասում ենք, որ սահմանագծումն ու սահմանազատումը պիտի տեղի ունենա իրավական ուժ ունեցող փաստաթղթերի վրա, որովհետև քարտեզը իրականում նկար է, քարտեզը նկար է, որտեղ արտահայտված են իրավական ուժ ունեցող որոշումները, քարտեզ ցանկացածը կարող է նկարել, մենք հիմա կարող ենք հավաքվել, ինչ որ մի քարտեզ նկարել, այդ քարտեզը ինչքանով իրավական ուժ ունի, դա է կարևոր, պետք է խորանա դրա տակ ինչ իրավական որոշումներ են դրված։ Եվ ադրբեջանական դիրույթում հայտնվում են տենց ձևակերպումներ, արտահայտություններ, թե այդ 20 չգիտեմ որ թվի քարտեզը ցույց է տալիս, որ Զանգեզուրը ապօրինի տրվել է Հայաստանին, թե բանը օրինակ ինչ որ քաղաքներ կամ ինչ որ բնակավայրեր ապօրինի տրվել են Հայաստանին 21 թվին կամ 23 թվին եւ այլն եւ այլն, եւ սա իհարկե դեստրուկտիվ մոտեցում է, եւ նաեւ բայց մյուս կողմից բացահայտում է այն ներքին սպառնալիքները եւ նկարտումները, որ Ադրբեջանը ունի։ Բայց այնուամենայնիվ ինչ պետք է մենք անենք, մենք պետք է առաջ գնանք եւ կարողանանք լուծել դեմարկացիայի հարցը, դելիմիտացիայի հարցը, կարողանանք լուծում գտնել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի եւ գնալ առաջ, որովհետեւ եթե առաջ չենք գնում, հետ ենք գնում։ Եկեք առերեսվենք բոլոր սպառնալիքների հետ, բայց նաև հասկանանք ինչ ենք անելու, ոնց ենք առաջ գնալու, այն պայմանով, որ առաջ գնալը պարտադիր է, որովհետև եթե առաջ չգնացինք, հետ ենք գնալու։ Շնորհակալ եմ։ Պարոն վարչապետ, շատ մեծ շնորհակալություն այսօրվա հանդիպման համար։ Ինչպես է մեր հարաբերությունները Վրաստանի հետ։ Հնարավոր է, որ երկաթգիծը չէր Աբխազիա վերականգնում։ Փառք ածում մեր հարաբերությունները Վրաստանի հետ շատ լավ են։